Ջոր, բալիս ես։ Ամսի 20-19-ին օֆիցիալի հայտարարություն անում, ասում է գյուղնախարարը, պրեզիդենտի նշումա, խիստ հրամայականով, խիստ հանձնարարականով, նորից է նշում։ Ասել է, որ մի կիլոգրամ խաղողքի մնալու, 23-ից մթերումները սկսելու է, ամենից հալա գյուղի պես արվելու, 25-ն է, դավոտները փակա, գյուղնախարարը չի գալիս, անորոշ վիճակ, ժողովուրդը ասում է գրադուզը չի ապահովում, գրադուզը չի ապահովում, մնացած զավոդը սպիտակ չի ապահովում, հա, մնացածը կարում են, ով բան ունի, անունի չա, պայմանագիր ունի, գրադուզը ապահովում է, ով պայմանագիր չունի, գրադուզը չի ապահովում, այս ոնց հասկանանք, չէ, թոգա մի հատ գյուղնախարարությունը վարձում ունի, գյուղ վարձում ունի, թոգա մեզը դաշտերը ֆրա, դենա ո՞րդ է չի ապահովում, ասի մի քաղի, ո՞րդ է ապահովում, ասի քաղի, այս վիճակ չի, այս ժողովրդին Երեխեք ինստիտուտում ասում են վարձը չտվիր, դուս ամնում։ Լույսի աշխատող ասում են լույսի փող չտվիր։ Գտնվում է, գազը նույնն է։ Այս շարունակությունը չկա է, ժողովրդին կոտորի բրդած նրան։ Վարկերը միանից։ Խաղում ես ակես գազ, նստես խնդրես որ խաղում ես թելենա։ Ասում է, ասում է փողի մասին էլ։ Փողն էլ եսի որ ամսին, դա փողը ոնց որ ամսին։ Փողը որ ամսին։ Վարկ ունեմ փակելու մարդը։ Վարկը, վարկի աշխատողը։ Հա, նոյեմբերին Նոյեմբերի վարկ ունեն մարդիկ։ Սաղ վարկի տակ եմ, չէ ժողով։ Վարկի տակ է, էլի։ Գողը, վարկը ունեն մեծ քիչ էլ, վարկը սպասի։ Մեր գյուղի գործարանը դու բացեք ժողովի խաղը տակ։ Դամը գյուղն էլ ունի, դու բաց։ Սա գյուղերն էլ գործարան կա։ Բա ինչ են ասում։ Ոչի կանախով է եկել։ Գործան գնացել եք, ի՞նչ ասում։ Այսա մեր գյուղի գործարանը խաղացել է, տակով է կար, ժամը փակա։ Այդ գործարանում մի հոգի պահակ նստած, այդտեղ այդ պահակին ի՞նչ ասում։ Նախարարը, չգիտեմ, գործարանը հենց նոր փոխնախարարն է ստեղ։ Գյուղնախարարը։ Փոխնախարարը մեր գյուղի։ Ո՞վ է։ Գալիս է սրանից։ Հենց որ փոխնախարարը մենի հույսով արեց, որ երկու երկրորդ անդամ այդ հարցը կլուծենք։ Բայց ժողովրդի մեջ հավաքվել ենք, ամբողջ ժողովրդի մեջ հավաքվել ենք։ Լավ, ժողովուրդ ջան, հիմա դուք հավաքվել եք։ Մենք հավաքվել ենք, եթե մեր հարցին լուծում եք տենում ենք, եթե չեն տալիս, արդեն մնում է, մնում է։ Կամ երկրի այդ հողերը տանք իրանց նվեր, երկրի թողենք այդ օտար երկրի, իրենք Սիրիայի փախստականների նման, ալենք բոմժ ենք Եվրոպա, կամ էլ եսիմ։ Իրանք այնքան չեն հասկանում, որ իրանք բոմժ է պետք այս երկրում, իրանք բան որ ուժ է պետք, իրանք տանջվող է պետք, այնքան բան իրանք չեն խասում։ Էլի աշխատում ենք իրանք հիմա, իրանք էլ չեն հասկանում։ Գյուղը այն գյուղն է, որ մի օր Երևանի շուկա ապրանք չտանի, Երևանի շուկաներում գինը 100 դրամ բոլոր ապրանքները կթանգեն։ Հայաստանում միակ գյուղերից մեկն է, որ 100% անոնց գյուղատնտեսություն անում։ Իսկ այսօր ես գյուղին կզասնում են ամբողջ հանրապետությունով մեկ, ամբողջ ղեկավարությունով։ Իսկ չեն եկել պատկան մարմինես մարզպետարանից։ Եկել են մարզպետարանից, երկու հոգի եկել են, իրանք կարկուտի ժամանակ են եկել, որ դուք եկել եք գնացիք։ Կարկուտի ժամանակ հենց դա կանգնած, հենց այդ մարզպետարանի ներկայացուցիչը ասեց, մի կիլո գրամ խաղող ճուտին չի մնալու, ասեն խաղողի մովի վրա չի մնալու, սա հանձնվելու է։ Հիմա եկել ասում է, մղջանը ընդունում է, բայց մղջանը պայմանագիր 5 տոնայից ավել չի ընդունում, պայմանագիրը կնկել են, կապել են, երկու օր, երկու օրից ավել պայմանագիր չեն կապել։ 330 դրամով պայմանագիր չունի, 130 դրամով ստեղ խոսացել են, որ պետք է տանեն, ազնեն Ագեստանի Պրոշանի ֆիլիարդը 110 դրամ են, տարե գործարանի դեմը 110 դրամ։ Ուզում ես ուզի, չես ուզում տարթավ։ Այդ քաղերը պետք է տաստի փաշը։ 130-ն խոսացել են 110 դրամ։ Քաղը մթերին գումար է տան, այդքան բան։ Այսինքն մենակ խաղող, հա, ժողովուրդ, բայց ուրիշ բաներ էլ ունեք, չէ՞, վարունգա, վարունգը 50-40 դրամ է, վարունգը 600 միլիոն, այս գյուղը նոյեմբեր ամսին վարկ պետք է փակի, իշխան, վարունգ չկա նախ այս գյուղում։ Այդտենց մեր հիմնականը 4000 տոնա հետ իմի, 4000 տոնա այս գյուղում խաղող կա, 4000 տոնա։ Լրիվի վիճակ անորոշ վիճակ է, ոչ մեկ։ Մի մարդ գնացել է 5 տոնա պայմանագիր կապել, կամ մեկը բարեկամով, մեկը ընկերով, մեկը ես իմ շրջապատով, կարում ահազնի, բայց դա փոփոխություն չի էլի։ Գործարանները եթում ես կայնած են, 150 ավտո կայնած, իրաց միջնորդները գալիս են, տոնա 10000 դրամ տուր մցնեմ առանց այդ։ 10000 դրամ, 10000 դրամ։ Ինչ չեք կարծում, որ դիտմամբ են այտենց ան, որ վերջին պահին ստիպած ջրի գնով տա։ Այո, որ ավտի 1-ից 2-ից հետո մթերում է։ 10 դրամ է արդեն ջրի գինը։ Իրան օֆիցիալի է դա, այդի 100%։ Ավտի 1-ից 2-ից հետո նոր սկսեն իրանք։ Այն խաղողը նեղա, բերե Դավոթ խաղողը նեղել ախմերը, խաղողը ընդունեմ ի՞նչ անեմ, դու ես կընդունես իմտեղ, այ դե վասելու։ Ու մեկ պիվատ ասել եք ախմեր 100-ով ընդունի եք անք։ Վերջ, այդ է հրաշապատակը, այդ է։
İmi et Mars petaranı çinovnikleri uğran ժողովուրդ. Պաշտպան ստեկա։ Դուք որտեղ եք ներկայացնում։ Փող Մարս պետ թե Մարս պետանի ժողովրդական բնապահպանության։ Ինչպես ժողովրդական բնապահպանության վարչության պետ Տերդերյան ասա ինչա։ Պարոն Տերդերյան, հիմա այս մարտիկ ինչ անեն, աղոտքով այդ խաղողը հանձնեն։ Աղոտքով չի։ Բայց ինչ անի այս խաշ գյուղացին։ Գիտենք, վիճակը ծանր է։ Առաջինը պայմանավորված է Բերքի առատությանը, երկրորդ աշխարհում տեղի ունեցող փոփոխություններով, տնտեսական ճգնաժամով։ Մենք մտածում ենք Ռուսաստանի տարաբերություններով այսօր ծանր վիճակակետ։ Գործարաններն ու դժգոհում են, որ ունեն իրացման խնդիր, այդ խնդիրը իրոք կա։ Ունեն նախկինում պայմանագրեր ռուբլի հետ կապված, ասում են ես 1 կոնյակի համար նախկինում 34 ռուբլի տալիս էի, 1 դոլար է, հիմա այդ 34 եղել է 72, կրկնակի տուժվում են։ Ո՞վ է տուժվում։ Գործարանի տերերը, իրացման խնդիր ունեն, նրանք են փորձում են վարկերով տեղավորվել ինչքան հնարավոր է։ Դժվար է։ Լավ, պարոն Տերդերյան, դուք ասեցիք աշխարհի ճգնաժամ, բայց աշխարհի շատ քաղաքակիրթ երկրներում, եթե նման, ինգեր սուս էլի, եթե աշխարհում քաղաքակիրթ երկրներում նման վիճակ է լինում, այնուամենայնիվ կառավարությունը վարկը ժամանակավորապես 1 տարով կամ 2 տարով սառեցնում է։ Հիմա այս մարդիկ մեծամասնությունը, երևի 99% վարկով է վերցել, գոնե այդ վարկը սառեցնեն։ Մի գուցե կփորձեն ինչ-որ բանում օգտակարներ, բայց այդ ծերածած քաղաքական ուժերներ նման ցնցումներին կարողանում են դիմանալ։ Մենք մեր կառավարությունն էլ մեր օրինա, կառավարության հնարավորություններն էլ անսահման չեն։ Ինչքանով մենք ենք ակադ, ենք էլ ծնել կառավարություն։ Ամբողջ աշխարհում կողմնակցել մեր Հայաստանի Հանրապետությունը ճգնաժամը։ Հետ տղերք, խնդրում եմ, տնտեսությունը ճգնաժամա։ Տղերք, ինչի նկատի ունեք։ Տնտեսությունը, այո, եթե չեն կարողանալ ճգնաժամը։ Ինչ ասում, 3% տնտեսության աճը կա։ Եթե գիտեք, այո, ինչ ասում, 3 բոլոր ճգնաժամը ապրում, ո՞ր է 3% խաղողի աճ։ Այո, եթե տնտեսության աճը, ինչի՞ չէ աճը։ Ագապտի, ագապտի դասնես տնտեսության մենք հույս ունենք, որ իրացնենք, ինչ է։ Մենք էլ մտածում ենք ճգնաժամը ի՞նչ կապ։ Բայց այդ դեպքում պարոն Տերդերյան, օրեր առաջ գյուղնախարար Սերգո Կարապետյանը հեռուստատեսությամբ, նաև ասուլիսով, նաև գյուղնախարությունը պաշտոնապես հաղորդագրություն տարածեց, որ ոչ մի ճուտ խաղող չի մնալու այսօր էլ սուպասելուկը նմանել բոլորը, նույն ասում եմ, փորձում ենք, որ մի կիլոգրամ խաղ դաշտ մնա, փորձում ենք։ Անոպե, մի ռոպե, ոչ, էլ մի ռոպե, դու կորեկտ ես ասում։ Միջը էս, դուք չգիտեք, որ խաղը շատ է։ Ձեզանից շատ-շատ գիտե, ես գարնանից։ Բայց ինչ միջոցներ եք ձեռնարկել։ Ինչ պիտի անեի, ես ինչ գիտեի, որ Ռուսաստանը չեր տանելու խաղը։ Ուրեմն պարոն Տերդերյան, խնդրում եմ, հետ։ Դուք հիմի հստակ կարաք ես ամբողջ գյուղացում, կարաք հետ կանես, որ խաղողը 2 օր հետո ընդունելա ու ինչ գնով անդունել։ Փողնել տալու։ Արաս ասես, փողնել տալու։ Մի մարդ։ Չէ, կարում եք ասել։ Էդի կարա մի մարդ ասի, կներեք կորում։ Էդի կարա մի մարդ ասի, կներեք կորում։ Հայաստանի։ Մի ռոպե, սուս։ Ինչ միջոցներ եք մտնել, պարզ հստակ ասենք հասանելի ձևով, հայերեն ձևով ասենք, ինչ միջոցներ եք ձեռնարկել, որ այդ ճգնաժամից ասենք գիտեք խաղը շատ է, ինչ միջոց եք կոնկրետ դուք ձեռնարկել, որ ասենք սենց վիճակ չէ։ Ես չեմ անում այդ ձևով, որ դուք չեք իմանում, մի ռոպե, որ եթե դուք չեք իմանում, դուք բախե եք եկես, առավարության ներկայացուցիչ եք, ո՞ս ուղղակի ես գիտեք, ոչ իր բանը փորձում եք, ի՞նչ եք ուզում, ո՞ր չի գինի։ Դուք կառավարության շակում, ամբողջ հնարավոր չի, որ դու մշակածել եք, որ կադրը իմանայիք, ո՞ր կադրը եք իմանում, մեր կադրը, ես ամբողջ կյանքում եմ մշակած, հա, դա կարկուտի համար եկա, խոստվի կարկուտի համար, ասիք ամեն ինչ լավ կնի, 12 տոննա սլիվա, 12 տոննա սլիվա, հենց մի տարի հետո կապա, հենց մի խաղով, այո, այգու վրա չի մնա, այո, ապա գինը, գինը, գինը ասես, հա, այս մարդը թափչունի որ ասի գինը, քարակ է կարա, թափչունի փչակ է կանես, դե դրա իրա մի լսեք կարա, դուք ձեր անելիքներ եք, ուրեմն մենք իրիկուն հող մշակողներով, ուրեմն մենք իրիկուն հող մշակողներով դրել ենք, հաշվարկել ենք, հեկտարի հաշվով 100 դրամ մեր մշակած խաղողը ինքնարժեքը փողանցում,
100 դրամ։ Եթե այսօր այս պետությունը ուզում է, չգիտեմ, 100 դրամով խաղող մթերի, բայց մեր օկուտը ո՞նց է, մենք ո՞նց ենք ապրելու։ Մենք ո՞նց ենք ապրելու։ Իրանց հետ արքի 100 դրամից ավելան ըստ մեկ կլետ մենք մինիմալ 20%-ով ենք հաշվել։ 4% ապրանքի չի փոխել։ Իրան փողերը ո՞ն 500 1000 փող են ըստ։ Մենք հավատում ենք պարոն Աբրահամյանի խոսքին։ Վարշավպետի։ Այո, միակ մարդն է, որ մեր հարցին լուծում կտա։ Մի օգուտ գյուղացու։ Ուրիշ մարդ չի կարալու 95 թվականին ինքը քաղաքապետ էր, էլի այդ համայնքի հարցը խաղ հետ կապված։ Ինքը քաղաքապետ էր, ամբողջ պրեզիդենտից բռնած, վարչապետով, բակրատով, ոչ մեկ չկարեցան, էլի ինքը լուծեց։ Հիմա սպասում ենք իր Մենք Չինաստանն է, եկել է, հա։ Իր հայտարարությունը ինքն է, մի հատ հարցի լուծում է ինքն է, ես չեմ հավատում, ուրիշ մարդ էլ դեպի հզոր մարդ չկա այնտեղ, որ լուծող։ Ուրիշ մարդ ես չեմ պատկերացնում։ Իս ջոր ձեր պատգամավորը ով, հա։ Մեր պատգամավորը։ Էնի գործարան չունի։ Ավշարի գործարանն է, իր գործարանը, մենակ իր տեղամասը խաղողն է ընդունում, որտեղ 1 կիլոգրամ խաղող ուրիշ տեղը չէ։ Մենք 3 օր հետո հարգում ենք մեր գյուղապետ, մեր գյուղի փոխնախարարի խոսքը հարգում ենք, 3 օր ենք սպասելու, ցուցակներ ներկայացեք, այդ ցուցակներն էլ ենք օգտելու ներկայացնենք։ Այդ հարցը ընդունում է ժողովուրդ, ընդունում է, հարգում է այդ մարդուն, անում ենք, բայց 3 օր հետո ամսի 39-ը, 28-ն է, մեկ ասեմ ծայրեղ քայլերի, հանդի կպրեն տանեն դատեն, ավելավա դատեմ, քանի կամ ինքնունի մեր աշկերտ ես նայեմ։ Են ուրիշ տար չկա։ Գոնեն, ընդե գոնե բալանդ են տալի, չէ։ Գալիս է դա։ Մեր ոստիկանները ստեղ բարի դեով, նորմալ դեով կանելը, մեզ են եղացել, բայց էսի վիճակա, երկար մարդ չկա, չկա ոստիկանները ուղարկի, են չեք ուղարկի, մենք ով փախստական ենք, Սիրիայից ենք եկել, թե մարդ ենք սպանել, ինչի համար ենք եկել։ Ես մեր գործարանը բացել եմ։ Ես մեր գործարանը բացել եմ։ Քաղցրաշենը գործարան ունի։ Հա, մեր գործարանը։ Շատ է հեռու։ Մեր հումքը ծովում են։ Ժողովրդի Մտածեմ ճիշտ ժողովուրդ պահելու մասին, երիկա, եսի արդեն բաժակը լցրել եմ, իրոք վերջին, եսի ձև չէ էլի։ Այդ գործարանը որ բացեն կդզվի։ Բացի խաղողը, մնացած սաղ հարցերն էլ, սաղ լուրջ վիճակում, ասեն ժողովուրդ չեմ բանում, որ իրանք են բանում, դու մտածեմ, եսի արդեն վերջին։ Հա բախապելու է, բայց ինչ անում, որ մենակ, մենակ ուր այդ գործարանը։ Լհետ։ Ժողովուրդ, էսի քանի տարվա գործարանն է եղել։ Այս գործարանը ընդունել է գյուղում 3000 տոննա խաղող մինիմում է։ Բայց քան քանի տարվա է։ Եթե առնվազն 70 թվերի գործարանն է, շո։ Շո։ 62 թվից եղել է այս գործարանը։ Բայց 62 62 թվից աշխատել է այս գործարանը։ Մինչև է բանը կոմունիստների բախտես հեղաշրջում ու նրանից հետո մնացել է ու բանը ծախելեն Վեկալե Կարո Կարապետյանը։ Այդ է։ Էսի կարույնն է։ Հա, դա կարույնն է։ Բանեն յուվայմը կա, չէ՞։ Հա, դա կարույնն է։ Երեցի, դեսեր դեմնա ծիծաղ։ Հա, էս պապիրը, ճիղի չարած թոյթան ժողը։ Էս պապիրը։ Լավ, 1 կիլո խավո, հələ թանգ է։ Այս պապիրը զը։ Էս յուղը ունեցել է մարշալ, ունեցել են լավ ղեկավարներ, բայց մայես յուղացի հիմնադիրը որ մահանա, ծուր չեն տալ մարտը քնի։
Ջուր չեն տա բաժին։ Շոչինները սաղ շոչի կունեն։ Զամս ասած չի ցուլա դա ջուր։ Հիմա մեր խնդիրը էդի չի, մեր խնդիրը առաջնային խնդիրը։ Գոնե գործարանն էլ որ աշխատի։ Գործարանը որ աշխատի, ժողովուրդ իր խաղը տանի։ Հա։ Բարև ձեզ։ Այս գյուզալում գործարանը ինչի՞ չի աշխատում։ Բա աշխատում է, բա ժողովուրդը ասում է չի աշխատում, խաղ չեն կարող մթերեն։ Երկու շաբթի օրը կմթերեն գոնե։ Ժողովուրդը նա մարդիկ ասում են գործարանը աշխատում է երկու շաբթի օրը կմթերեն խաղողը։ Այս մարդիկ ասում են։ Չէ, չէ։ Ես մեր գործարանը հավաստի դեր։ Լավ, մի ժամ, մի ժամ հետ։ Նա երկու շաբթի օրը բացվում է։ Կարող է այս բացի յուղա բացի։ Կարող է շաբաթը բացվում։ Կարող է բացվի ժողովրդին օգնեք, էլի։ Կարող է բացվի ժողովրդին օգնեն։ Պատգամավորները ընտրությունների քարոզարշավի ժամանակ գալիս սալեր են խոստանում, բան են անում, մեղ չի ժողովրդը։ Եչի համայությունն էլ նկարի որ չի աշխատում, ոչ մի մեքենա, ոչ մի շարժ, ոչ մի երուզեր չկա։ Այ ժողովուրդը մեղ կա։ Հերիքա, գնացեք ընդեղ էլ ասեք, չեմ անում որտեղ որ ումը ձենը կհասնի, լծվերա բաժակը։ Հերիքա, ախպեր։ Ինչ այ ժողովուրդը ուզած, ինչա քրդնի աբրվի, երեխա պահի, բանակային ուղարկի վաղը։ Ինչ անենք, հենց կախվենք։ Դու ես կախվում։ Բա։ Ինքան մարդա կախվելու։ Մեր մերելները չլեն, չենք մնացտե։ Հերիքելա։ Ինչա ամսի ինչ են հիմա ինչ են ասել, քանի օր են խնդրել։ Մեզ 3 օր մեր գյուղի փոխնախարարը ասելա, մենք էլ հարգում ենք իր խոսքը, 3 օր սպասել ենք, 3 օր հետո արդի լուծում չելա, մի մարդու պես նորից հավաքում ենք, հետո մենք արդեն մարզպետարանա, Երևանա, որտե պետք է հետո մենք։ Կամ մեզի տրորը։ Ինչ գործունի մեր գյուղացուն։ Խաղող էր մենք։ Այդ մեզի փրկություն չկա։ Խաղողը մարտած է դան։ Խաղողը մարտած է դան։ Մեր գյուղի խաղողը ստեղ թողում է։ Դրել է ամեն գյուղի, դրել է ամեն գյուղի 10 հատ պայմանագիր է կապել, հենց խոսում ենք, այդ պայմանագիրը ելում ասում են, մի 3 հոգին իրաց մարդիկ են 3 հոգի, ելում ասում են, հետ է պայմանագիրն ու դուքի չունեն։ Ես ինչ իմանամ պայմանագիր, հիմա դեմ չկապեմ, որ դիտ իմանա որ պայմանագիր է սպասում։ Այս գործարանը որ ասում են երկու շաբթի բացել են, այտես բան, ասենք հաստա դնել որոշված բան չկա, ասենք կարող կարողացան չէ։ Ստեղ չի բացվում։ Ահա չի կարամ։ Դու էսի չի բացվենի, բացի, բայց մթերի։ Ինչ տարբերություն։ Էսի չեննա, էլի։ Էլի չի մթերի, էլի չի մթերի։ Հետա մենք խաղը տարանք 5-ին դեռ։ Մեզ ասել են, գրադուզը չի ապավում։ Նի կոնդիկցիոնի, այսինքն 16 աշտյանա։ Մենք ունենք այդ լաբորատորիա, որ իրանց ապացուցենք։ Մենք այդ հնդորությունը ունենք, որ դրանց ապացուցենք։ Ոնց է ամեն տարի 15-ին խաղողը, հենց այն տարիներ, որ խոնավությունը շատ է եղել, այս տարի 40-50 աշտյան շոկ ա ելել։ Այն տարիները խաղողը հասունացել է, այս տարի չի հասունանում։ Պաճառը ի՞նչն է։ Էլի մեղքը մեննա։ Հիմի Անդրեյը ես գիտեմ, այս խաղողը նեղելու է։ Մի հատ Անդրեյը պետք է խաղողը նեղի փչանա։ Այն ժամանակ էլ ասեց, նեղելա չեն գտնում, ի՞նչ անենք, դրանք էլ ո՞նց անենք։ Մենք ճար չունենք, այս ժողովուրդը ճար չունի։ Ժողովուրդ, ժողովուրդ գյուղը ինչքան բնակչություն ունի։ 3100 700, 800, 900 տնտեսություն է մոտավորապես, 900 տնտեսություն։ Տնտեսություն չկա, այդ խաղով ենք ապրում։ Մենք սլիվա ենք, ես անձամ ունեցել եմ այդ սլիվա, ոչ մի կոպեկ, գիլաս ունեցել եմ, ոչ մի, ամբողջը կարկուտ ավիրել է։
մեր հույս հավատը մնացել է միակ բանից խաղուղ ծախի մորը կտանի ասում են որ անձրևը կա սկսել ոչ ուզենան են դինացել տանեն անձրևին էլ սպասում ջուրը կտրել են սպասում են անձրևին հետ անձրևը տվես 50 դրամով 70 դրամով կասեն բերեք խաղուղներ տվեք ուզեք ուզեք չէ տարեք բա կանալը ի՞նչն է խնդիրը կանալը կանալը նորմալ է այս տարի մենք բողոքելու արի չունենք բորոքման համակարգը լրիվ ակուրատ աշխատել է մենք շնորհակալ ենք այս տարի երևի մարս կլինի որ կբողոքի նա Ես շոկ պայմաններում պոմպակայան տակ նորմալ է եղել։ Դες գոյելու չունենք։ Պարզ ասենք։ Հասկացանք։ Էն էլ էլի, էլի։ Մեր բանը անունը Մելիքյան, Մելիքյան Ֆելոյի շնորհիվ մեր մարդի։ Գարունը մարդն եկավ, ասես տղեր ջան, ես խոսք եմ տալ այդում եմ։ Մի հատ թերություն չկզանգեք, ոչ էլ այսօր թերություն չի լինի։ Մեր Մելիքյան Ֆելոյի շնորհիվ։ Գնացող Վրաստանին օրինակ վերցնեն էլի։ Ոնց է 5-600 դրամով մտերում խաղողը։ Պետությունը դոտացիա է տալիս, բա մենք ինչ ենք։ 600 դրամով դոտացիա։ Ժողովուրդ բացի ջան։ Այս մոտակա տարածքում 5-6 գյուղ կա, ամեն գյուղը մի հատ գինեգործարան ունի։ Ջան ջան, հիմա ես 5 գյուղից ոչ մի գինեգործարան ներկայությամբ բաց չի։ Ոչ մի գործարան։ Հայ փափակ են, որը գինեն խաղի վադերը դկար է, խաղի վադերը, այդ խաղին իրանք կանում են տնում։ Այդ ցանկատար ճանապարհով իջնենք, առաջի քո ցույց տված այգին մտնենք, նկարի։ Արատի մարզի բացառիկ գյուղերից է, որ ստեղ արտագաղթ չկա։ Հիմա եթե ստացել արտագաղթ կլինի Արտաշատի շրջանը չկա բացված խաղողի կետ չկա Չէ ամենատաս լիքը գյուղեր դադարվում է մեզ մոտ չկա կետ բացված դե ուզում են դադարվի երկու դադարվի խողերը տան իրաց բացնել տանն ճղտեն իրաց խամակները ես ա նպատակը դրանց ինչքան քիչ մարդն են կան կառավարել հեշտ է նպատակն էն է սա Ես բան չեն անում որ ժողովուրդը, դա ցավը ժողովուրդ սատի։ Ասում են բոլոր գինե գործարանները բաց է հերոստատեսության, բայց ոչ մի բաներ բաց չի։ Էդի փոզը փչում ուրիշ ժողովուրդը։ Քաղաքացիությունը փոզը փչում։ Արուկյանի ժամոդը ներձինչ կամ 100 կիլոմետր հեռու է, 100 կիլոմետր։ Լավ, եթե գինե գործարանը ստելի մեք չկա։ 5 տարի առաջ։ Շատ 5 տարի առաջ ես նույն այս գյուղի հետ խաղողը Վանը Հայաստանը։ Դրանք լրիվ ամբողջ գործարաններ, կոնյակներ են տնում, ասում են լավ կոնյակ ենում։ Ամենաշատ դախոտ տվող արագ որ քաշմեն ամենաշատ դախոտ այդ խաղողն է տալի։ Հիմա ասում են չէ, կոնյակի խաղող չենք վերցնում։ Ասեմ նպատակն չէ, իրաց բաղերն արդեն էլ լավ է, 100-200 հեկտար բաղ ունեն։ Ուզում են ասես իքնել գնայք բրձեք ամառ վերացեք, ուզում են այդ գյուղն էլ վերանա։ Խաղաղորդական գյուղ ա եղել, սկսած կոմունիստների վաղտից, կոլխոզների վաղտից ամենաշատ խաղող տվող գյուղերից մեկը է սա, վերին արտաշատ բագեզարտ մաղը։ Ուզում են վերացնեն բրձնեն։ 3 օր հետո, եթե հարցին լուծում չտան, նորից դուք մենք հավաքվել ենք Սաղյուղով այդ կողքի գյուղերը դիշնել են տրասան փակենք։ Գիտեք, ճանապարհը ստեղ է թոքի։ Ոտով իջնելու է։ Մենք ընդից քաղենք, հազնենք ստեղ։ Մենք ոտով իջնելու ենք գյուղ-գյուղ, այսպես 3 հատ գյուղ կա, իջնելու ենք, քտրենք նախորոք, վաղը միսոր իջնելու ենք, ես անձամբ։ Քտրենք, իջնելու ենք, վաղը, սաղը զիարել։